պաշտոնները։ Չկան առարկություններ։ Խնդրեմ, կանգնեք, ներկայացեք։ Ամբաստանյալ Մանուկյան, դատարանն առաջարկում է ձեզ հանդես գալ ցուցմունքով ձեզ առաջադրված մեղադրանքի շուրջ։ Հիշեցնում եմ ձեր դատավարական իրավունքները, որ դուք պարտավոր չեք ցուցմունք տալու ձեզ առաջադրված մեղադրանքի կապակցությամբ, չպատասխանել առաջադրված հարցերին կարող եք, որը չի կարող մեկնաբանել իմանաս ձեզ։ Ցանկանում եք ցուցմունք տալ։ Դե ցուցմունք տալ, ասացես, հաճույք տալ, ուզում եմ ես նախ առաջին նշեմ, ստե մեղադրական եզրակացության մեջ ես տեսնում եմ այստեղ կեղծիքը ինչ-որ նա, որտեղ բոլորս հայտնի է, որ ես ամսի 23-ին, սեպտեմբերի 23-ին պատահել, այստեղ արդեն դե հիմա ամսի 22-ին, սեպտեմբերի 22-ին արդեն ցուցմունք է գրված, որը որ ոչ իմ ձեռագրերը, ոչ իմ ներկայացնում, հա։ Ես դա եմ ուզում ասեմ, որ Որ ցուցմունքի մասին ես։ Իմ ցուցմունքը էս այստեղ արդեն նշած է, որ ամսի 22-ին, սեպտեմբերի 22-ին, 2015 թվականին, որ ինքն ես Արթուր Գրիշյան Առաջին ցուցմունքի մասին, հա։ Այո, այո։ Արթուր Գրիշյան Մանուկյանից, որ ինքը դե ժամը 17:50-ին սկսվել է հարցաքննությունը, 19:10-ին ավարտվել է։ Իբր ես ցուցմունք եմ տվել, բայց այսօր իմ ցուցմունքը չի։ Ես ուզում եմ նշեմ, իմ ցուցմունքը էս է, իմ ձեռագրում ամսի 25-ին ինձանից ցուցմունք եմ վերցրել, երբ որ ինձ խոշտանգումների են ենթարկել, երբ որ հետո ես ցուցմունք եմ տվել, ես ամսի 25-ին ցուցմունքը, որ իրական ներկայացրած ցուցմունքս է։ Ցուցմունքը գրելու ժամանակ ներկա եղել եք։ Ոչ, միանշանակ, ես ամսի 23-ի, լույս 24-ի առավոտյան եմ բռնվել, իսկ 22-ին ես ուղղակի բաժին։ Դրա վրա, արձանագրության վրա ստորագրություններ կան, այս ստորագրությունները ձեր կողմը անունը գրված, ձեր կողմից։ Իմ անունը գրված է, այո, իմ կողմից է գրված, որովհետև այնտեղ ինձ ներկայացրեցին դե սա բժշկական բնույթի համար է, և այս փաստաթուղթը այսպիսով, սենց իրար վրա դրած, այսպիսով գրեցին և ասես, թե բարի ստորագրությունը։ Իմ իսկ իմ ստորագրությունը, ես ընդամենը այս սրա վրա որ Ձեզ բռնելուց հետո դուք հնարավորություն ունեցել եք գոնե մեկ օրվա ընթացքում կապնվել ձեր հարազատների Ոչ, ոչ մի տեսակի ես 2-ից 3 օր ես գետնին ընկած, ձեռքերիս կանդալները կապած, գետնին ընկած ինձ խոշտանգել են 2-3 օր։ 8-ից հետո, չեմ տարել, կերպես եմ տարել կարծեմ, մի 4-5 օր հետո կերպես ես բերեցին ինչ-որ դատարան, դատարանում սանկցիա տվեցին, հետո նորից տարան կերպես է, իսկ հոկտեմբերի, կարծեմ, կամ սեպտեմբերի 30-ին, եթե չեմ սխալվում, ինձ տարան բան, ԱԱՑ, ազգային անվտանգության ծառայության հիմնարկը, որ այնտեղ ինձ պահեն, այնտեղ իմ բժիշկը չընդունեց իմ առողջական ծանր վիճակի համար։ Ես անգամ լսեցի, որ ասեց, «Տրոպին բերել եք այստեղ, թողեք մեր վրա», և հետ ուղարկեցին։ Հետ ուղարկեցին, նորից կերպես է, 4 օր հետո, հոկտեմբերի 4-ին նոր բերեցին ազգային անվտանգության պատվալը և այնտեղ գնացին։ 1 տարի շարունակ ես մնացել եմ այնտեղ և 1 տարի շարունակ ես թե իմ հարազատների տեսակցվելուց, թե իմ հարազատների հեռախոսազանգ ունենալուց ես զրկված եմ։ Հա, դուք կարող եք ասել, ի վերջո, այդ ամբողջ մինչև կալանավորելը, ձեզ քննչական գլխավարություն, որ քննիչի աշխատասենյակ նման դեպք եղել է, թե ոչ։ Խոշտանգումների ժամանակ, երբ ինչ կոնկրետ ինչ գործողություններ են կատարվել նկատմամբ, հա, Հա, գործողությունը ո՞րն է, հա, միանշանակ, ձեռքերս ետևից կապված, ես գետնին ընկած, ոտերիս տակեն աթոռ դրած, վեդրոն է, հավաքարարը պոլերն էր սրբում, հավաքարարից իրենց այդ կեղտոտ վեդրոն բերեցին, իրենց այդ կեղտաջրով հագցրեցին գլխիս, ու դուբինկով թե գլխիս էին տալի վեդրոն գլխից հագցրեց, թե հետո ոտերիս տակին։ Ո՞ր ասեմ, ես այդ պահերը հիշում եմ, ուղղակի ես չեմ կարող Եվ դատարանն այս պահին արդեն արձանագրելով, որ նրա նախաքննական և ծառայական ցուցմունքների միջև առկա են անհանգստություններ, որոշում է կայացնում հրապարակել նրա նախաքննական ցուցմունքները, որպեսզի դրա վերաբերյալ պարզաբանումներ պարզաբանեցնեն։ Հաջորդ դատական նիստը պայմանավորվածության համաձայն հաջորդ չորեքշաբթի հուլիսի 2-ին ժամը 14-ին։ Տեսություն դատական նիստը կատարում։